մայրս ու հայրս Երևանում էին ու մենք Վանաձորում ենք, տատիկանցից հետ ենք մնում, այդ ընթացքում քերոս վիճակն է բավականին վատ էր, փորձում ենք, մենք էլ իրեն այնտեղ խնամ ենք ու այդ օրը ես ամբողջ օրը լացում եմ, չգիտեմ ինչի, ինչ-որ զգացողություն կար ինձ մոտ, երբ որ մորաքույրը հարցնում է, թե ինչ է եղել, ասում եմ մատնամսացավ ու սկսում եմ ավելի ուշեղ լացել ու դրանից մեկ ժամ հետո իմանում ենք, որ հայրս մահացել է։ Ու ինձ ինչպես եմ դրա մասին ասում, մորաքույրս գալիս է, ասում է, որ ոչինչ, ես ու մայրը տեր ենք փոքր տարիքում հայր կորցրել, դու պետք է քո մոր կողքին լինես, որպեսզի ինքը լավելի ուշեղ լինի։ Եվ պետք է մեծանաս այնպիսի աղջիկ, որ քո հայրը վերևից նայի և հպարտանա քեզ տուն։